կառավարության 2015 թվականի սեպտեմբերի 25-ի թիվ 11-12-ի որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծը։ Նախագծով առաջարկում է հստակեցնել տնային պայմաններում խնամքի ծառայություններից օգտվելու պայմանները, խնամքի ծառայություններից օգտվել ցանկացող անձի կողմից ամառվա ժամկետով չներկայանալու հարգելի պատճառները, ինչպես նաև ամրագրվում է, որ նման դեպքերում նորուղեկի տրամադրելու համար հիմք է ընդունվում քաղաքացու գրավոր դիմումը։ Նախագծով խնամք տրամադրող կազմակերպություններին ընձեռվում է հնարություն իրենց կողմից սպասարկվող տարեսերի և աշխատանություն ունեցող անձանց հոգեկան առողջության վիճակի մասին մասնագիտացված հանձնաժողովներից ստանալու համապատասխան եզրակացություն, որպիսի գնահատված կարիքին համապատասխան տրամադրվի համապատասխան խնամքի ծառայություններ։ Խնդրում եմ հաստատել։ Կան հարցեր, դեմ կարծիքներ, թե չկհաստատում ենք, օրակարգի 25-րդ հարցը։ Օրակարգի 25-րդ հարցով ձեր քննարկման է ներկայացում որոշման նախագիծ, որն առնչվում է էլեկտրաէներգիայի սակագնի ավելացման պայմանավորված սոցիալապես անապահով 112,000 ընտանիքներին տարեկան կտրվածքով շուրջ 12,000 դրամի փոխհատուցում ապահովելու համար վերաբերյալ։ Ներկայացված որոշման նախագիծը առնչվում է 112,300 ընտանիքների, որոնց նախատեսվում է դրամական լրացուցիչ օժանդակություն տրամադրել, մասնավորապես ընտանեկան նպաստի բազայի մասով, սա վերաբերում է շուրջ 85,000 ընտանիքների, որոնց ընտանիքներում ընդգրկված 200,000 երեխաների, սոցիալական նպաստ շուրջ 27,000 ընտանիքների, որոնցում հիմնականում կենսաթոշակառուներ են, և նաև ավելացումը վերաբերում է եռամսյակային հրատապօգնությանը, որը տրամադրվում է եռամսյակային կտրվածքով այն ընտանիքներին, որոնք ինչ-ինչ պատճառներով չեն ընդգրկում ընտանեկան նպաստ համակարգում, և արդյունքում մենք ունենանք ընտանեկան նպաստի միջին չափ 31,350 դրամ։ Խնդրում եմ հաստատել։ Ես ավելի պարզաբան եմ պատասխանել դրան ներկայացրած նախագիծը։ Պաստորը, եթե հիշում եք, 2015 թվականի օգոստոսի 1-ից 6.93 դրամով ավելացավ, թանկացավ հոսանքը, և Հայաստանի կառավարությունը և Տաշիր ընկերության նախագահ Սամվել Կարապետյանը միասին քննարկեցինք և որոշում կայացրեցինք, որ այդ ավելացումը մինչև 250 կիլովատ ծախսող ընտանիքների համար ծախսը վերցնեն կառավարության և Տաշիր ընկերության միջոցներով։ Եվ հիմա, քանի որ 258 դրամով 2016 թվականի օգոստոսի 1-ից էժանանում է, նվազում է սակագինը, այսինքն 6.93-ի փոխարեն ունենում ենք 4.35։ Հիմա այդ ընտանիքների համար փաստորեն 4.35-ով հոսանքը թանկանում է։ Հիմա մենք առաջարկում ենք, Հանրապետության նախագահին քննարկել ենք, և կառավարությունը նպաստառուների 112,300 ընտանիքների այդ ծախսը վերցնում է իր վրա, այսինքն այս տարվա մինչև վերջ 5 ամսվա ընթացքում մենք վճարելու ենք մեր միջոցներից 561 միլիոն դրամ, և 2017 թվականի միջնաժամկետ ծրագրում ընդգրկել ենք 1,150 միլիոն դրամ, որպեսզի այդ ընտանիքների հոսանքի ծախսը մենք փակենք, վճարենք։ Սա է ամբողջ խնդիրը, ճիշտ է, պարոն Ասատրյան։ Հա, հոսանքի ավելացումը մենք կվճարենք։ Կան հարցեր։